Օրվա նորությունների ընդհանրացմամբ այսօր լրատվականն է եթերում, բարև ձեզ։ Նախ սահմանի մասին, փետրվարի 1-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը հիմնականում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 15 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 165 կրակոց։ Արևելյան ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 82 մմ-անոց ականանետ 1 արկ։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում վստահորեն իրականացնել մարտական ծառայություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել հզորացրված զինծառայողների զինգրքույկներում անվավեր ճանաչված գրառումների վերաբերյալ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը իրազեկում է, որ 2016 թվականի ապրիլյան մարտական գործողությունների մասնակցի կարգավիճակ տալու վերաբերյալ գոյություն ունի Պաշտպանության բանակի հրամանատարության կողմից հստակեցված կարգ, համաձայն որի զինծառայողի զինգրքույկի մեջ կատարվում է համապատասխան գրառում։ Ինչ վերաբերում է որոշ զորացրված զինծառայողների զինգրքույկներում արված իսկ այնուհետև անվավեր ճանաչված գրառումներին, ապա դա բացառապես պայմանավորված է տվյալ զորամասի համապատասխան պաշտոնատար անձի անփութության արդյունքում թույլ տրված ֆրիպումով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զանգվածային լրատվամիջոցներին հորդորում է այսուհետ տվյալ թեման չդարձնել ավելորդ շահարկման առարկա։ Շարունակում ենք թողարկումը։ Վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ կառավարությունում շարունակվել է պետական կառավարման մարմինների գնահատված կատարողականների և կառավարության 2016 թվականի գործունեության միջոցառումների ծրագրի ու գերակա խնդիրների կատարման մասին հաշվետվությունների քննարկումը։ 2016 թվականի միջոցառումների ծրագրի և գերակա խնդիրների իրականացման արդյունքների մասին զեկուցել են կրթության և գիտության, գյուղատնտեսության, տարածքային կառավարման և զարգացման, տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարները, կրթության գիտության պետական կոմիտեի նախագահը, սննդամթերքի անվտանգության պետական ծառայության պետը։ 17 թվականին ինչ որ ծրագրավորել ենք, հստակ անում ենք շատ ագրեսիվ ռևիզիա եք անում ծախսերը։ Մենք բոլորս համոզված ենք, որ մենք գիտության վրա, կրթության վրա, առողջապահության վրա, բոլոր ոլորտների վրա ծախսում ենք ավելի քիչ, քան անհրաժեշտ է ժամանակակից կյանքին ու մարդում։ Բայց մենք միևնույն ժամանակ ծախսում ենք ոչ էֆեկտիվ, այն գումարը, որը ծախսում ենք և ինչ արդյունք ունենք, անհամատեղելի են։ Ծախսում ենք ավել, քան այս արդյունքին պետք է։ Այդ իսկ առումով էֆեկտիվ ծախսելը, ծախսերի վերաբախշումը, վերջնական նպատակ իմանալը, ինչին ենք ուզում ձգտենք, հա, կրթության մեջ, ֆինանսական կառավարման մեջ, տարածքային կառավարման մեջ եւ այլն, չափազանց կարևոր է։ Կառավարության ղեկավարը հետաքրքրվել է նաև ֆերմերների ուսուցման և կոոպերատիվների աջակցության ուղղությամբ կատարվող աշխատանքներից։ Վարչապետը կարևորել է անելիքների հստակ ձևակերպումը։ Թվայնացումից հետո կհաշվարկենք գյուղատնտեսության մեջ ինչքան է փող գնում և ելնելով դրանից շուկայի ծավալը այդ ծառայությունների, ելնելով դրանից պահանջարկը, հետ վերադարձելությունը, անհրաժեշտ կապիտալ ներդրումները, բիզնեսի կազմակերպման ձևը և հաջողակ ֆերմերները, սարքում եք ազգի հերոս, գյուղացիներին բերում եք իրանց մոտ, այս ծրագիրը եթե սենց անեք, 10 տարի հետո գյուղատնտեսությունը չեք ճանաչելու։ Վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ կառավարությունում այսօր տեղի է ունեցել տեսչական մարմինների միասնական բողոքարկման հանձնաժողովի նիստ։ Հանձնաժողովը քննարկել է կառավարության առընթեր պետական եկամուտների կոմիտեի հարկային և մաքսային մարմինների գանգատարկման հանձնաժողովի ընդունած որոշումների դեմ 2 հայտ։ Ներկայացված հիմնավորումները և փաստարկները քննարկելուց հետո հանձնաժողովը որոշում է կայացրել բավարարել ընկերություններից մեկի բողոքը, իսկ մյուսինը մերժել։ Փետրվարի 1-ից սկսվել են սոցիալապես անապահով ընտանիքների
Հունվարի համար նախատեսված նպաստի վճարումները։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Նա նաև ընդգծել է, որ գործակալություններն այս ընթացքում առավելագույն օպտիմալ ժամկետում իրականացրել են բոլոր գործընթացները, որպեսզի քաղաքացիներ նոր առաջ իրենց հասանելիք վճարները ստանան։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը հավելել է, որ փետրվարի 4-ից էլ կսկսվեն կենսաթոշակների վճարումները։ Ընտանեկան նպաստների գումարների ուշացմանը վերաբերող քաղաքացիներից ստացված ահազանգերով պայմանավորված, այսօր լրատվականը փորձել է պարզաբանում ստանալ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից։ Նախարարության նպաստների համակարգման բաժնից փոխանցել են, ուշացումը պայմանավորված է այն հանգամանքով, որ հունվար ամսին աշխատանքային ամիսը սկսվել է ուշ հունվարի 9-ից։ Հետևաբար օրենքով սահմանված գործընթացները, ինչպես նաև ֆինանսական տարին ևս սկսվել են ուշ։ Նախարարությունից միևնույն ժամանակ տեղեկացրել են, որ վճարումները մեկնարկել են օրվա երկրորդ կեսից հետո, այն կշարունակվի նաև վաղը։ 2017 թվականից սոցիալական ապահովության պետական ծառայության համակարգում գործում է տեղեկանքների տրամադրման պարզեցման համակարգ։ Կենսաթոշակարու կամ նպաստարու լինելու մասին, ինչպես նաև կենսաթոշակի կամ նպաստի չափի մասին տեղեկանքի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, երկխաղաքացիները և օտարերկրյա քաղաքացիները կարող են դիմել սոցիալական ծառայության ցանկացած տարածքային բաժին կամ կենտրոնական գրասենյակ, համակարգի ներդրման դեպքում այլևս անհրաժեշտություն չի լինի այցելել ազգային արխիվ և փաստաթղթեր հավաքել։ Աշխատանքի և սոցիալական ապահովության նախարար Արտեմ Ասատրյանի խոսքով անցած տարի շուրջ 60,000 քաղաքացի նման փաստաթղթի անհրաժեշտություն է ունեցել և դրանք տրամադրվել են մեկ շաբաթում։ Այս համակարգի ներդրմամբ տեղեկանքները պետք է տրամադրվեն 15 րոպեում, իսկ կոռուպցիոն ռիսկերը կնվազեցվեն, նշել է նախարարը։ Ժամանակի խնայողություն, մատչելիություն և հասանելիություն, այս ամենը ապահովում է սոցիալական ապահովության պետական ծառայության տեղեկանքների տրամադրման նոր տեղեկատվական համակարգը։ Կենսաթոշակային և արխիվային տեղեկանքների համար այսուհետև քաղաքացին ստիպված չի լինի երկար սպասել ու անցնել բյուրոկրատական քաշքշուկների միջով։ Նախկինում 5 օր տևող գործընթացը այժմ կատարվում է ընդամենը 15 րոպեում էլեկտրոնային ճանապարհով։ Սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակիցը մի քանի կոճակ է սեղմում և ամեն ինչ պատրաստ է։ Հունվարի 9-ից գործող համակարգը արդեն 245 դիմում է սպասարկել։ Ոլորտի պատասխանատուներն ասում են, այն կբարելավի տարեկան շուրջ 60,000 քաղաքացու սպասարկումը։ Դա վերաբերում է կենսաթոշակառու կամ նպաստառու լինել կամ չլինելու կարգավիճակին, կենսաթոշակի չափին, նպաստի չափին, բարելավված այս ծառայությունները մեր քաղաքացիների կյանքը թեթևացնելու հերթական քայլն է, բայց ոչ վերջինը։ Այս համակարգի ներդրմամբ մենք հնարավորություն ենք ունենում խնայել նաև ծառայության աշխատակիցների աշխատաժամանակը։ Էլեկտրոնային հարցման միջոցով քաղաքացին նաև արխիվից կարող է անհրաժեշտ փաստաթուղթը, աշխատանքային ստաժը հաստատող տեղեկանքը ստանալ։ Ծառայությունը ազգային արխիվի հետ տեղեկատվության փոխանակման համակարգ է մշակել։ Այս դեպքում քաղաքացին խնայում է ոչ միայն ժամանակը, անհրաժեշտ 10 օրը, այլև 5,000 դրամ գումարը, որը նախկինում պետք է վճարեր փաստաթուղթը ստանալու համար։ Համակարգի ներդրումը, Արտեմ Ասատրյանը, ոչ միայն մատուցվող ծառայությունների որակի բարձրացման, այլև հակակոռուպցիոն լուրջ քայլ է համարում։ Քաղաքացուն էլ հնարինը շուտ է պետք է ծառայությունը կամ այդ տեղեկանքը, ուրեմն քաղաքացին պիտի փորձի ինչ-որ ձևաչափով իր այդ խնդիրները լուծել, գտնել ծանոթ, գտնել միջնորդ, գտնել կամ ինչ-որ ձևաչափեր կիրառել։ Ես կարծում եմ շատ պարզ բաների մասին եմ խոսում, որոնք բոլորս գիտենք, սրանք հենց բոլորը ռիսկեր են։ Փաստաթղթերը ստանալու համար քաղաքացին անկախ հաշվառման վայրից կարող է դիմել սոցիալական ապահովության պետական ծառայության ցանկացած տարածքային ստորաբաժանում կամ կենտրոնական գրասենյակ։ Համակարգը առաջիկայում հասանելի կդառնա նաև արտերկրում գտնվող Հայաստանի քաղաքացիների համար։ Արտգործնախարարության հետ բանակցություններն արդեն վարվում են։ Հայաստանում էլեկտրաէներգիայի համար այսօրվանից նոր սակագին կգործի։ Փետրվարի 1-ից ուժի մեջ է մտել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշումը։ Էլեկտրաէներգիայի գինը բնակչության համար նվազեցնելու մասին 1 կիլովատժամ էլեկտրաէներգիայի գինը նվազել է 1.22 դրամով։ Բնակիչները ցերեկային ժամերին կվճարեն 44 դրամ 98 լումա, գիշերային ժամերին 34 դրամ 98 լումա 1 կիլովատժամ էլեկտրաէներգիայի համար։ Սոցիալապես անապահով ընտանիքները կվճարեն համապատասխանաբար 40 և 30 դրամ։
Чи хамаре эскан эспесасат хамемадаган карков навазецуме покер. Та паймрадинано электроники ардамен харапетицуне мот 8 миллиард киловатт-часов киловатт-жам электроники экспаром. Та яресун тогосне вор пастрен жермоэлектрокаяне нецкан воро газен октагорзим. Кани вор гази сагагине навазелер. Модавлапес 15 тогосов, аба истепкум из гази стасвац электроэнергиян мичиним казме 30 тогос амбохт электроэнергия цавер, да амар киче. Кани вор млацаза мэнк станман хидроэлектрокаяннери, атомакаянни мичоцов. Та амар навазецуме киче. Бац кари вор эстег митумне вор артен хамозвадзэнк, вор навазэла авелацун чилини сагагни, антад навазецум. Ինչի համար, որտեղ դա հիմնականում պայմանված էր խոշոր ծավալի կապիտալ ներդրումներով, դրանք կարծես թե մեր հանրապետությունը փաստորեն գազաֆիկացված է, էլեկտրոֆիկացված է համարյա 100%-ով, գազաֆիկացված է շուրջ 90%-ով, այսպես ասած, սրանից հետո, քանի որ նաև մենեջմենտը անցել է, արդեն գիտենք, խաս հիմնականում ну, хайкаган ингредиенты часен квадендах, именно сепаганатели, менеджмент, меш харина киснен, аба кардзмен волестех ерке гумарви, пати бизнес корзони снаев харина силаган корзона, еванентат сагагани невазецум кренле. Ну, из болорски ден фор электроэнергиян, кам газ октагузмен, хамаятен тесиан болор волортнем. Айсинкен мюс хавасар пайманнером. Համբասխան չապով արդեն տեղի կունենա ինքնարժեքի իջեցում, արդենք արդադրանք ինքնարժեքի իջեցում, ասենք երկուսից 5 տարբեր դիֆերենցված ձևով կլինի տարբեր ոլորտում տարբեր չապի։ Գյումրեցի Ցիալա Իրիցյանը հայտնվել է սոցիալապես անապահով վիճակում։ Առողջական խնդիրներ ունեցող կինը մեծ դժվարությամբ է լուծում Երևան չափահաս աղջիկա օրվա հացի խնդիրը։ Ֆինանսական գոյապայքարը կնոջը հասցրել է կայացնելու վերջնական որոշում։ Աղջկան ստիպված է զրկել միջնակարգ կրթություն ստանալու հնարավորությունից։ Ցիալա Իրիցյանը 5 տարի է, ինչ տարապում է սրտի անբուժելի հիվանդությամբ։ Երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող կինն ապրում է սոցիալապես անապահով պայմաններում։ Ասում է առողջական վիճակ նորորի վատանում է, բայց չի կարողանում համապատասխան քայլեր ձեռնարկել։ Սրտի անբավարարություն է, ճնշումս բարձր է անդադ։ Շուտ հիվանդանոցներ կերսամ, տեղերը կընդունեմ, բայց տեղերի վիճակի չեմ առնելու։ Ցիալա Իրիցյանը այրի է, ամուսինը մահացել է մի քանի տարի առաջ, 60-ամյա կնոջ խնամքին է մնացել անչափահաս աղջիկը, ընտանիքի միակ եկամուտը պետության կողմից տրվող թոշակն ու ընտանեկան նպասն է։ Ձերի եկի չեմ հանգստացնենք, նորից տուն կգամ, նորից կսկսվի, դեկտեմբերի 15-ին է մեկի համիճակը։ Անի թաղամասում բնակվող այս ընտանիքը չի կարողանում ջերուցել նաև բնակարանը։ Բնական գազի համար նախատեսված համապատասխան բառարանը նպատակին շատ քիչ է ծառայում։ Ցիալա Իրիցյանի խոսքով նախորդ ամիսներից պարտքեր ունեն կուտակած։ Գազը վառել եմ էլ 24,000 դրամ, ի վիճակի չեմ բաննելու, զանգել են, կանջատենք։ Դոր համար հիմի չենք բարոր, կոնե տեսնենք ինչ կեղնի, ի վիճակի չեմ։ Ցուրտ տեղը, երեխան ցուրտ տեղը, հնարավորություն չկա, տակ ջուր չունենք, լողնալու հնարավորություն չկա, ջուր կտակցնենք ու լողնանք։ Բնակարանը գտնվելով 4-րդ հարկում հատկապես տարվա այս եղանակներին հեղեղվում է ձյան հալոց քաջրերով։ Բնակչի խոսքով շենքի կտուրի վերանորոգման համար դիմել է քաղաքապետարան, բայց մնացել է անպատասխան։ Ջուրը վերևից կկատա, կրեշը սաղբաց, ի վիճակի չեմ էս դրան բաները, դուրը սաղբաց, կոտրտած, Շուշեքը կոտրտած, այդ բաները բացմինքը չեն բաներնի, փակվի լավ, անդադ հոսանքի տակ ենք։ Ցիալա Իրիցյանը ընտանիքի սոցիալական խնդրով պայմանավորված որոշել է 14-ամյա աղջկան այլևս դպրոց չուղարկել, նշում է, որ կբավարարվեն 9-ամյա կրթությամբ։ Երեխս 14 տարեկան է, ստարգի բերծածն է, ինձ երրորդ տասարանը, ու ինքը էլ չի ուզի շարունակի, որովհետև անդադ ի վիճակի չի, որ սենք բաներնի, երտատասի։ Ցայք հեռուստաընկերություն այսօր։ Veolia Ջուր ընկերությունը պաշտոնապես հանդիսանում է Հայաստանի Հանրապետության խմելու ջրի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի միասնական օպերատորը առաջիկա 15 տարիների ընթացքում։ Ընկերությունն իր վարձակալական պարտավորությունների կատարմանն անցել է սույն թվականի հունվարի 1-ից։ Գյումրիում ընկերության ներկայացուցիչներն հանդիպել են քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ ու ներկայացրել իրենց գործառույթները։
Մուշ երկու թաղամասի գործարանային փողոցն է։ Ջրատար խողովակի վնասվելու հետևանքով շուրջ 24 ժամ տասնյակ թաղամասեր զրկված են շուրջօրյա ջրամատակարարումից։ Այս հատվածում վթարներ հաճախակի են լինում, պատճառը ջրագծերի մաշվածությունն է։ Վաղ առավոտից վթարի վերացման աշխատանքներ են իրականացվում։ Խողովակի վնասված հատվածը հայտնաբերվել է, միայն թե եղանակային պայմաններն են խանգարում, որ բանվորները հնարավորինս շուտ վերացնեն այն։ Ջրագծերի մաշվածությունը վթարների պատճառ հաճախ է դառնում։ Թե ջրատար, թե կոյուղատար համակարգի հիմնովին վերականգնման խնդիր կա։ Առաջիկա 15 տարվա ընթացքում դրանց լուծումը կստանձնի Viola Ջուր ընկերությունը։ Առկա խնդիրները քննարկելու նպատակով ընկերության ներկայացուցիչները հանդիպել են Գյումրու քաղաքապետի հետ։ Տարածաշրջանում միակ շահութաբեր կազմակերպությունը, այսինքն այդ խորհրդային հանրապետությունից հետո, փոխխորհրդային միության փլուզումից հետո, այդ հանրապետություններում բոլոր մեծ քաղաքների ջրամատակարար կազմակերպությունները կամ դոտացիայով են աշխատում, կամ շահույթ չունեն։ Մենք պայմանագրի 8-րդ տարում դառնանք շահութաբեր կազմակերպություն, փակեցինք բոլոր Ֆրանսիայից վերցրած բարքերը եւ շահութաբերեցինք դրա համար Viola կազմակերպությունը որոշեց մտնել այս ծանր բերրի տակ, հասկանալով որ կարող է այս խնդիրներ կարողանա լուծել։ Ընկերությունը Գյումրիում ներկապահին ուսումնասիրություններ է կատարում, ստույգ պարզելու թե քաղաքի որ հատվածներում կա ջրամատակարարման, ջրագծերի ու կոյուղատար համակարգի հետ կապված խնդիրներ։ Դրանք շատ են, մեծ է նաև ներդրումների չափը։ Նախատեսվում է հնարավորինս արագ կյանքի կոչել ծրագրով նախատեսված նոր ջրագծերի անցկացման ու հնի վերանորոգման աշխատանքները։ 24 ժամը ջուր ենք ունենալու ջրամատակարարում։ Մենք ընդանուր մեր բաժնի տոմսերը հանեցինք, տվեցինք կառավարությանը, որովհետև ծեր այդ վարչակալական պայմանագիր կազմի ու ամբողջ Հայաստանը տվեց ոչ միայն մեկ, բայց հիմա բարձր բնագիչը ասում է՝ լավ դուք այս ամեն ինչ արեցիք, բայց մենք հիմա ընդառաջ ջուր չունենք։ Թաղամասեր կա, որ ասենք օրինակ գծի հետևի Նորավանը եւ Նորավան թաղամասը, այնտեղ առանձին ջրագծում այդ բանի կամուրջի տակ է եղել վտար, չէ՞, վերջերս վերացրեցիք, մոտ 2 օր մենք ճիշտ է սառնամանիկ էր, նույնիսկ եսան որ կոյուղի կա, որ սարճել է քաղաքում, նո մասնավոր սեկտորի հետ կապված, որտեղ 30 աստիճան, 35 աստիճան մինչեւ գիտեք սառնամանիկներ եղա, որը հիմա շարունակվելու է նորից, սրանք նույնպես պետք է ամեն ինչը հաշվի առնել։ Չեն անտեսվի նաև գյուղական համայնքների ջրամատակարարման հետ կապված խնդիրները։ Այդ ուղղությամբ ընկերությունը աշխատանքներ չի կատարի, մինչև հստակ չուսումնասիրվեն յուրաքանչյուր համայնքում առկա խնդիրներն ու բնակիչ բաժանորդների բողոքները։ Գյուղական համայնքների հետ կապված պետք է առանձին թիմ ստեղծեն, գոտիարման թիմը մեր մոտ դա կոչվում։ Մենք պետք է ցանցը ուսումնասիրենք, նոր ներդրում անենք, ակրակ դեպքում մեծ ներդրումներ իրականացնենք ցանցի վրա եւ արդյունք չենք ստանա։ Մենք ստեղել ենք Գյումրիում ենք ստեղծելու գոտերման թիմ, հիմա արդեն գոտերման թիմը ստեղ է, արդեն աշխատում է։ Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ եւ շրջակա միջավայրի պահպանության բաժինն ու Viola Ջուր ընկերությունը կհամագործակցեն։ Քաղաքապետը հորդորեց նոր ջրատար համակարգ անցկացնելու պարագայում աշխատանքները կազմակերպել հնարավորինս արդյունավետ, որպեսզի հետագայում ասֆալտապատ փողոցները քանդելու խնդիր չառաջանա։ Օգտագործենք մեր տեղական ուժերը, որտեղ իրանք ավելի լավ գիտեն, այնտեղ շատ-շատ լավ աշխատագիտներ ունենք մենք, օգտագործենք, որովհետև մենք կարողանանք նաև, ասենքան իրազեկված դինեն, որ ճիշտ աշխատանք ծավալեն։ Հանդիպմանը ձեռք բերվեց ստույգ պայմանավորվածություն հետ, այսուհետ որևէ աշխատանք սկսելուց առաջ երկու կողմերը նախկուսումնասիրեն տարածքի հետ կապված առանձնահատկությունները, ջրաշինական եւ փողոցաշինական աշխատանքներ առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Վերադառնանք տաղավարտ, Թերթկետայի տեղեկացմամբ քաղաքացիական ավիացիոն գլխավոր վարչության մամուլի խոսնակ Սաթե Նիկովանիսյանը հերքում է տեղեկությունը, որ ռուսական ՈՒՏԵՌ ավիաընկերության Մոսկվա-Երևան չվերթն իրականացնող ինքնաթիռը չի կարողացել օդ բարձրանալ վթարված փականների պատճառով։ Այդ մասին հաղորդել է հայկական կայքերից մեկը հեղում անելով Շերեմետևո օդանավակայանի մամլո ծառայությանը։ Տեղեկատվությունն իրականությանը չի համապատասխանում, ՈՒՏԵՌ ավիաընկերությունը Շերեմետևոից Երևան չվերթներ չի իրականացնում, իսկ Վնուկովոից Երևան-Մոսկվա չվերթի ինքնաթիռն այսօր ժամանակին ժամանել է Երևան, ասել է Սաթե Նիկովանիսյանը։
Հունվարի 31-ին ժամը 17:24-ին վթարը տեղի ունեցել Թալին Մաստարա ավտոճանապարհին։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ պարզվել է, որ Երևան-Գյումրի ավտոճանապարհի 84-րդ կիլոմետրում ՎԱԶ 2106 մագնիշի ավտոմեքենան դուրս է եկել հանդիպակաց գոտի ու բախվել Volkswagen մագնիշի ավտոմեքենային, արդյունքում տուժել է 10 քաղաքացի։ Տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով Գյումրու մոր և մանկանապստրական հիվանդանոց է տարվել Մասիսի շրջանի Այնթափ գյուղի 3 բնակիչ, հնգամյա երեխա և նրա ծնողները։ Վերջիններս այնուհետև տեղափոխվել են Գյումրի բժշկական կենտրոն։ Ավելի ուշ բժշկական կենտրոն է դիմել նույն վթարից տուժած ևս 3 քաղաքացի։ Մնացած վիրավորները տեղափոխվել են Մարալիկի հիվանդանոց, նրանց նկատմամբ նույնպես ցուցաբերվել է համապատասխան բուժօգնություն։ Վթարի մանրամասները պարզում են իրավապահները։ Շտաբօգնությամբ Գյումրու մոր և մանկանապստրական հիվանդանոց բերվել է 5 տարեկան երեխա և իրեն ծնողների հետ նաև շտաբօգնության մեքենա է։ Առաջօգնությունը բոլորին էլ ցուցաբերվել է, երեխան իհարկե հոսպիտալիզացվել է մեր մոտ, իսկ ծնողները թեթև տրավմայի տարբեր աստիճաններով տեղափոխվել են Գյումրի բժշկական կենտրոն։ Երեխայի մոտ դիագնոզվել է կանգուղեղային փակ վնասվածք, ծոծրակային շրջանի վերքեր, առաջօգնությունը ցույց է տրվել, հետազոտվել է շատ մանրակրկիտ տարբեր կորձիկային հետազոտությունների արդյունքում, ուրիշ ախտորոշումներ չեն հայտնաբերվել, ուրիշ ախտավիճակներ և ամեն դեպքում հսկողության համար պարգեցվել է հիվանդանոցում։ Այսօր արդեն բավարար վիճակում ծնողները պատրաստվում են երեխային տանել տուն։ Երեկոյան 7-ի կողմն բերվել են հիվանդներ, թվով 4-ը տարբեր մարմնական տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով, որոշ հիվանդներ հետազոտվել են ամբուլատոր ձևով, ստացել են բուժօգնություն, դուրս են գրվել, իսկ երկու հիվանդ այդ հիվանդներից ընդունվել են մեր մոտ տարբեր բաժանմունքներ։ Մեկ հիվանդ ընդունվել է վիրաբուժական բաժանմունք, ուրեմն կանգուղեղային փակ վնասվածքով և տարբեր քերծվածքներով մարմնի տարբեր մասերում, և մյուս հիվանդն էլ ընդունվել է անրագոսկրի կոտրվածքով վնասվածքաբանական բաժանմունք։ Այսօր ևս մեկը դիմել է ամբուլատոր օգնության, հետազոտվել է վիրաբույժի կողմից և հավանաբար գնում է տուն։ Այլ թեմաներից, նախագահ Դոնալդ Թրամփի հրամանագիրը մահմեդական քաղաքացիների մուտքը Միացյալ Նահանգները արգելափակելու վերաբերյալ հուզմունքի ալիք է բարձրացրել Միացյալ Նահանգներում։ Սպիտակ տունը պաշտպանել է իր որոշումը, քննադատները հավաստում են, որ այդ հրամանագիրը չի օգնի ահաբեկչության դեմ պայքարին, պատմում են Ամերիկայի Ձայնի մեր գործընկերները։ Ֆարհան Անշուրը Մինեսոտա նահանգի բնակիչ է, ծնունդով Սոմալիից։ Նրա կինն ու երեխաները վերջապես ազատ են արձակվել օրերս Վաշինգտոնի օդանավակայանում ձերբակալվելուց հետո։ Վերջապես բոլորս միասին ենք, ոչ ոք չի բացակայում, իմ ընտանիքս ինձ հետ է ու ես երջանիկ եմ։ 90-օրյա մուտքի արգելափակումը տարածվում է Իրաքի, Սիրիայի, Իրանի, Սուդանի, Լիբիայի, Սոմալիի և Եմենի քաղաքացիների վրա։ Այս երկրի քաղաքացիներին չեն թույլ տվել նստել ինքնաթիռ ուրբաթորվանից ի վեր, երբ ուժի մեջ մտավ հրամանագիրը։ Իսկ նրանք, ովքեր ճանապարհին էին արդեն, ձերբակալվել են ԱՄՆ ժամանելուց հետո։ Սպիտակ տունը ներողություն է խնդրել ժամանակավոր անհարմարությունների համար։ Ես պետք է մասնակցեի որպես բանախոս Հարվարդի բիզնես դպրոցի և Հարվարդի Քենեդիի անվան դպրոցի կազմակերպած գիտաժողովներին, սակայն այս արգելքի պատճառով չկարողացա ներկա գտնվել։ Դայիբը Սոմալիի և Ֆինլանդիայի երկխաղացի է։ Նա ասում է, որ ավելի շատ անհանգստացած է Քենիայում սոմալացի փախստականների ճակատագրով, ովքեր պետք է վերաբնակեցվեին ԱՄՆ-ում։ ԱՄՆ-ի մահմեդականների պաշտպանության խումբն ասում է, որ այն կվիճարկի այս հրամանագիրը դատարանում։ Այս դատական հարցը սահմանադրական մարտահրավեր է, և այն ներկայացրել են 20 մահմեդականներ, որոնց թվում են ինչպես Միացյալ Նահանգների քաղաքացիներ, այնպես էլ օրինական բնակություն հաստատած օտարերկրացիներ։ Իրանաշվեդական քաղաքացիություն ունեցող դերասանուհի Բահար Փարսը մտահոգված է, քանի որ արգելքը թույլ չի տալիս նրան մասնակցելու այս տարվա Օսկարի արարողությանը։ Նա գլխավոր դերակատարներից մեկն է Օսկարի հավակնորդ ֆիլմերից մեկում։ Մտահոգված է նաև իրանա-բրիտանական ծագում ունեցող կոմպոզիտոր Սյուզեն Լոլովարը, ովը ստա չէ, որ կարող է ներկա գտնվել ապրիլին Փիցբուրգում կայանալիք նրա օպերայի պրեմիերային։ Քննադատների կարծիքով այս արգելքի կիրառումը կունենա բացասական հետևանքներ և չի նպաստի ԱՄՆ-ի անվտանգությանը։ Սույն առթով իր մտահոգությունը հայտնել նաև Ամերիկայի հայդատի գրասենյակը։
Նախագահ Թրամփը պատրաստվում է հայտարել Միացյալ Նահանգների Գերագույն դատարանի անդամի համար իր ընտրած թեկնածուի անունը, որը կլրացնի թափուր մնացած պաշտոնը։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգների Սենատը շարունակում է քննարկումները Միացյալ Նահանգների պետքարտուղարի պաշտոնում թեկնածու Ռեքս Թիլերսոնի թեկնածության շուրջ։ Շուտով հայտնի կդառնա նախագահ Դոնալդ Թրամփի առաջարկած գերագույն դատարանի թեկնածուի անունը։ Նրա և պետքարտուղարի թեկնածու Ռեքս Թիլերսոնի նշանակումները պետք է հաստատի ԱՄՆ-ի Սենատը։ Իմ ընտրած թեկնածուն չափազանց հարգված անձնավորություն է, և ես կարծում եմ, որ բոլորը տպավորված կլինեք այդ թեկնածույով։ Վաղը ժամը 20:00-ին Սպիտակ տանը ես կհայտարարեմ նրա անունը։ Եթե Սենատը հաստատի այդ թեկնածուին, նա կզբաղեցնի 2016 թվականի փետրվարին մահացած պահպանողական դատավոր Անտոնին Սկալիայի թափուր մնացած աթոռը։ Քարոզարշավի ժամանակ նախագահ Թրամփը հայտարարել էր, որ նա այդ պաշտոնում կնշանակի Սկալիայի նման դատավորի։ Սենատում դեմոկրատներն առաջ են տանում թեկնածուի 60 ձայների մեծամասնությամբ հաստատման ձևաչափը։ Հանրապետականներն այժմ ունեն ընդամենը 52 ձայն։ Միևնույն ժամանակ Սենատում շարունակվում են քննարկումներն ԱՄՆ-ի պետքարտուղարի թեկնածու Ռեքս Թիլերսոնի հաստատման շուրջ։ Երկուշաբթի օրը տեղի ունեցած քվեարկության արդյունքում Սենատում Թիլերսոնի թեկնածությունը ստացավ 56 ձայն։ Այս քվեարկության շնորհիվ մոտորերես նրա թեկնածությունը կհաստատվի։ Դեմոկրատ սենատոր Չակ Շումերը կոչ է արել տեղափոխել վերջնական քվեարկությունը, միջև Թիլերսոնը չպատասխանի փախստականների և 7 մահմեդական երկրներից մարդկանց մուտքն ԱՄՆ արգելելու հրամանագրերի վերաբերյալ հարցերին։ Դեմոկրատների մեծ ամասնությունը դեմ է Թիլերսոնի թեկնածությանը, սակայն անզոր է տապալելու նրա հաստատումը, եթե իհարկե նրանց չմիանան որոշ հանրապետականներ։ Երկու հանրապետական առաջնորդներ, սենատոր Ջոն Մաքքեյնն ու Լինդսի Գրահանը, քննադատել են Թրամփին այն բանի համար, որ վերջինս չի քննարկել մուտքի արգելք սահմանելու կարգը դաշնային համապատասխան մարմինների հետ, սակայն նրանք խուսափել են հայտարարել, որ կսառեցնեն Թիլերսոնի թեկնածության հաստատումը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ է 23 միջամայնքային ավտոճանապարհի Ուրասար Կատնախփյուր հատվածը, դժվարանցանելի են M10 ավտոճանապարհի Վարդենյանց Լեռնանցքը, M11 ավտոճանապարհի Սոտքար Վաճառ հատվածը, Արագածոտնի մարզի Թալինի տարածաշրջանի Զարինջա Զովասար Գառնահովիտ, Աշտարակի տարածաշրջանի Շիրակի մարզի բոլոր գյուղական և Սյունիքի Վայոցձորի մարզերի բոլոր ավտոճանապարհները։ Տավուշի, Արմավիրի, Գեղարքունիքի, Շիրակի, Լոռու, Սյունիքի մարզերում, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում, M4 ավտոճանապարհի Չայնի ոլորաններում, M2 ավտոճանապարհի Զանգեր, Սարավան հատվածում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Իսկ փետրվարի 2-ի ցերեկվանից սկսած մինչև փետրվարի 6-ը բոլոր մարզերում սպասվում է առանձտեղումների եղանակ, այս մասին ասել է արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը։ Հանրապետության տարածքում գործող ցիկլոնը կեսօրից հետո կկորցնի իր ուժը, ինչի արդյունքում տեղումները գրեթե բոլոր մարզերում դեպի երեկո կդադարեն։ Առաջիկա գիշերը ձյունը կշարունակվի միայն Վայոցձորում, Սյունիքում և Արցախում։ Փետրվարի 2-ի ցերեկվանից սկսած մինչև փետրվարի 6-ը բոլոր մարզերում սպասվում է առանձտեղումների եղանակ, նշել է նա։ Ըստ Սուրենյանի գրառման, այսօր երեկոյան ժամերից հյուսիս-արևմուտքից կսկսվի արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներհոսքը, ինչի արդյունքում փետրվարի 2-ից 3-ն ընկած ժամանակահատվածում, հատկապես գիշերային ժամերին, օդի ջերմաստիճանը կնվազի 10-ից 15 աստիճանով։ Ամենացուրտը կլինի փետրվարի 3-ի և 4-ի գիշերները, երբ ջերմաստիճանը կնվազի մինչև 25 աստիճան։ Սուրենյանը նաև հավելել է, որ փետրվարի 5-ից Հայաստան կներտապանձեն տաք օդային հոսանքներ և օդի ջերմաստիճանը հետզհետե կսկսի բարձրանալ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք։